Մենք դիպանանից ամեն տարի հոս ենք, 24 ապրիլին ամեն տարի մեր ուխտն է ասիգա։ Ընտանիքով եք, ընկերներով եք եկել։ Ընտարապես ընկերներով գուքանք, քանի որ մեր ընտանիքի անդամները ամառը գուքան, դիգինս ամառը գուքա, երեխաներս ոնց որ ժամանակ ունենան գուքան, բայց անպայման գայցել են ծիզերնագապերտ։ Բայց մեր բարակային ամեն տարի 24 ապրիլին էստեղ ենք։ Okay, մենք ունենք այո լիպանանցիներ, իսկ Գետրոնին, որ գեցած է իմ բարեկամս է, գուկա Բրազիլից ամեն տարի լիպանան, էլիլի 24 ապրիլի համար, եւ 24 ապրիլին ես ու ինքը միասին էստեղ ենք։ Հայրամյակին էլ եկել ենք, անգի առաջալ եկել ենք, միշտ գուկանք։ Ինքը ձակումով հայ չի, բայց բացարիք հայասերը։ Դուք եք ներկայացրել հասարակության մասին, թե ինքը տեղյակ է։ Ճիշտ, ինձ ծանոթանալուց վերջը միշտ էլ էստեղ է։ Vagus pais. Եղբորբես ենք իր հետ։ É um país muito bonito, um país belo, um país de muita educação. Eu venho todo ano do Brasil para cá, faz 5 anos e estou muito contente. E Hayam. Assume Hayam. Eu não tenho passaporte e não tenho documento armênio, mas meu Hayam Armani. Հոգվով սրդով հայ եմ ասում եմ, բայց մի օր կխնդրենք, որ իր մի հատ նվերդակ պասապորտ, դոկումենտակ ինքը ուզում է Հայաստանցի լինել, եւ մշտական էստեղ կա, եւ մշտական էստեղ ապրի։ Իսկ ինձ երկրում տեղյակ էր այս ցեղասպանության մասին կամ ինքը ինչ որ։ Զայրից զայր, ես մարաշցի եմ, մարաշցիներու մասին պատմություն ունի, ինչ որ ես վարչական եղած եմ հայրենակցական միության, բոլոր պատմությունները պատմած եմ։ Իսկ միշտ բաժինները, միշտ շրջանները արդեն Լիպանան, որ ինքը գմնա երկար ժամանակ, գծանոթանա դղոց եւ իմանա, որ ով որտեղից է, ես էլ փաստաթուքյում ուտամ միշտ իրեն, ով որ մեկ շրջանից է, ասենք թե Ադանայից, Գարսից, Մուշից, Վանից, բոլորի մասին խոսեմ իրեն։ Նույնիսկ իմ ընտանեկան բարականերս ինչպես չարտին ֆոտով քնացել են Բեյրութ, բոլորը բացմեր եմ ինձ, մեծ հայրիկիս սկսյալ, մինչև օրս, ընտանիքս գիտե, երեխաներս գիտեն, բոլորինդ լավ գաբ ունի, մանդամատ Բուրչամուտ Լիպանանի մեջ, բոլորն էլ իրեն ճանաչում են, շատ լավ ճանաչում են, ինքը միշտ էլ աշխատանք է տապում, սեբենք աս դարազները ինքը պերազի, հայրամյակի մանիշագակույն կույնի դարազ պերազեր և գողքին Բրազիլի և Հայաստանի տրոշներով, այսինքն միշտ աշխատանք ունի։ Այստեղից հիմա ուզում է ֆեդերացիայի բաները, դարազները դանի, այնտեղ հայերին նվերդա։ Իսկ այս խնդիրը, որ գա այս տարի Սան Պաուլոյի մեջ, Բրազիլի մեջ, Սամբայի բարին մասնակցեցան հայեր, ինչ որ իր ծանոթ Բարոն Սարգիս ներգազմագերվել, եւ այս դարազները այնտեղից է բերել։ Վիվա Հայաստան։ Մենք ամեն տարի ընդանյոք գուկանք Հայաստան, ես անցադարի աղջիկս հոս մսագեցի, մենք հայ լիպանանցիներ ենք, իմ մեծ հայրս եղած է Յոզգատ գյուղեն, 4 տարեկանին ֆրանսական նավադիրմով պերազեն Լիպանան, և այդ պիսով մենք շատցած ենք, շատ ծավալի բախմություններ են մեր բախմությունները, ինչպես որ ամեն մարդ գիտե արդեն, իսկ մի մեծ հայրս, հորս հայրը, աղջի հայրեն եղած է, Yani շատ դժվար բարականերով, բայց բարքի ռոջ մենք դեր միջադանանք եւ զորանանք եւ դերլանք Հայաստանի մեջ։ Մենք արդեն դեղացիությունը վերսուցած ենք եւ հայ ենք եւ հայաստանցի եղած ենք եւ գմտածենք որ փոխադրվի։ Որոշել ենք Հայաստանում ապրել։ Որոշել ենք Հայաստան մնալ, այո։ Շատ լավ, շատ լավ, հոյակապ երկիր է։ Մեր հայրենիքն է։ Հանգարում այստեղ մշակույթ։ Այո։ Ինչ կա Հայաստանի մասին։ Լավ։ Լավ։ Առաջի անգամ ես եկել։ Չէ, երկրորդ։ Երկրորդ։ Եվ ինչ գիտես այս։ Շատ չեմ գիտե Ռուսիայից, ավելի Լիպանանից։ Ինչ է մայրիկն ու հայրիկը պատմել, այսօր ինչ օր է։ Ապրիլ 24-ի օրն է, այդ օրը որ հայնադակները բան քայլում էին, ինչ ասեն, ինչ կսան ուրիշ։ Հայկական դպրոց է երեխան հաճախել։ Այո, Լիպանան ալ հայկական դպրոց կհաճախեին, հոս ալ օրեն
Դուք ձեր հայրիկի հետ եք եկել Լիբանանից, առաջի անգամ եք ու եղել եք Հայաստան։ Արդեն ոչ, 4-րդ անգամն է, որ իմ հայրենիքը գտնվում է։ Եվ ի՞նչ տպավորություններն եք Հայաստան մասին։ Հրաշք երկիր է, տրախտ է աշխարհի վրա։